Եվ քանի որ շատ է խոսվում այդ մասին, ես կուզենայի Տավուշի մարզպետից լսել մեր Տավուշի մարզի սահմանամերձ հատվածներում, ասենք Բերքաբեր, Կիրանց, Ոսկեպար, Բաղանիս, այս ծրագրից կառուցվող տներ կան ծրագրի շրջանակներում։ Շնորհակալություն մեծարգող վարչապետ, հարգելի գործընկերներ, ուրեմն ներկայացնեմ փետրվար ամսվա տվյալները, մոտավոր Տավուշի մարզում առևտրային բանկերի կողմից հաստատվել է մոտ 250 վարկ, ձեր շեշտած գյուղերում կոնկրետ պարոն վարչապետ, Կիրանց գյուղում 13, Բերքաբեր գյուղում 16, Ոսկեպարում 3, Ոսկեվանում 3 և Բաղանիսում 1։ Այս է ընդհանուր պատկերը, իհարկե այս թվերը ավել են, պակաս չեն, որովհետև փետրվար ամսվա տվյալներ եմ ներկայացնում։ Շատ լավ է, որ պրոցեսը սկսվել է նաև այդտեղ, և այդ թվերը նաև ինչ-որ առումով ինդիկատոր են, թե ինչքանով են մարդիկ հավատում խաղաղության օրակարգին, և սա կարևոր է, և պետք է խթանել, որ հատկապես այդ հատվածներում մարդիկ ավելի ակտիվ լինեն, և մեր աջակցությամբ նույնպես այդ գյուղերում պրոցեսները տեղի ունենան։ Կիրանցում, Բերքաբերում արդեն թվերը լավ էր, Ոսկեվանում ինչքան ասցիք։ Ոսկեվանում 3, պարոն վարչապետ։ Բաղանիսում 1։ Բաղանիսում 1։ Բաղանիսում լավ է, որ արդեն կառուցվում է կոնկրետ։ Հաստատված, ես ասում եմ, հաստատված վարկերի քանակը, մենք այսօր մարզում տներ ունենք, որոնք որ ներքին հարդարման աշխատանքներն են իրականացվում արդեն։ Այսինքն շուտով մարդիկ Շուտով մարդիկ կտեղափոխվեն այդ բնակելի տներ։ Շատ լավ։